Tajikistanii și Kazahstanii micev divanagitakan scandale, herusta serialii pacharov, kazahakan enteka, herusta alika herardzakume patrul seriale, vorigil havor herosnere, vostikaner, serikan, yev berikanen. Ce больше живот, тем больше уважения, братан. Episodnerits mekum vostikaner serikan yev berikan zerpakalum en kegtot demkov ruseren, kazakheren chkhosogh martu. Կարծում են տաջիկ միգրանտ է, տանում են ոստիկանություն, ստիպում մեքենա լվանալ, միջանցքի պատերը ներկել։ Եվ միայն դրանից հետո պարզվում է, ձերբակալվածը Ղազախստանում Տաջիկստանի դեսպանն է։ Սա հունից հանել է Տաջիկստանի արտգործնախարարությանը, պահանջում են պատժել այսպիսի բովանդակության հեղինակներին, պատասխանատուներին, պատվիրատուներին։ Տեղեկացնում ենք, որ նոտա են քղել Ղազախստանի արտաքին գործերի նախարարությանը, պահանջելով իրավական գնահատական տալ սերիալը նկարահանող պրոդյուսերական ընկերության ու պատվիրատու հեռուստաընկերության գործունեությանը։ Տաջիկստանի իշխանությունները պահանջում են, որ Ղազախստանում արագ և մեծ հետաքննություն սկսվի, քանի որ իրենց դեսպանին այսպես ներկայացնելը ազգամիջյան ատելություն, խտրականություն հրահրելու միտում ունի։ Ղազախական հեռուստաալիքը պարզաբանել է, որ եղածն անհաջող հումոր էր և ներողություն է խնդրել տաջիկ ժողովրդից։ Անի Ավետյան, ժամը լրատվական։